Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք միջևեր շատ կարևոր է։ Ամբողջ աշխարհ այսօր տեսավ, թե ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում։ Ստեփանակերտի հիվանդանոցից տարածվեց տեսանյութ, որտեղ որ մի հիվանդ փոքրիկ, ով որ բուժում էր ստանում, տեսնելով քաղցրավենիք, ահա որ շատ սկսում է ուրախանալ դրանից, քանի որ մեկ ամիս է, ինչ ընդհանրապես քաղցրավենիք չէր տեսել, և դա մենք հասկանում ենք, թե փոքրիկների համար ինչ երջանկություն է, մեկ ամիս չես տեսել ու միանգամից տեսնում ես քաղցրավենիք։ Այս հուզիչ տեսանյութը տարածված է ամբողջ համացանցով, մեկ հույս ունենք, որ ամբողջ աշխարհը կտեսնի, և կտեսնեն մարդիկ, ովքեր որ դրա պատասխանատուներն են, կտեսնին Ռուսաստանի Դաշնության նախագահը, ով որ նոյեմբերի 9-ին ստորագրել տվեց Հայաստանին մի պայմանագիր, որով ինքը հավաստիացնում էր, որ Լեռնային Ղարաբաղի միջանցքը բաց կլինի հայերի համար, ինչը որ բաց չէ։ Կտեսնեն եվրոպացները, եվրոպական դատարանի դատավորները, Էմանուել Մակրոնը կտեսնի, կտեսնեն այն մարդիկ, ովքեր որ կարող են իրավիճակ փոխել, բայց ցավոք սրտի դրան նպաստող որևէ քայլ այս պայծառությամբ չեն անում։ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը իսկապես սարսափելի ծանր է, շատ քչերն են այս մասին խոսում, մարդիկ ապրում են իրենց կյանքով Երևանում, շլացուցիչ վարդավառ են տոնում, իհարկե չենք մեղադրում մեր հայրենակիցները Երևանում, նաև Ստեփանակերտում, նաև օտար երկրներում իրավունք ունեն ուրախանալու, բայց նաև պետք է ամեն ինչ համատեղել, ուրախության հետ պետք է նաև համատեղել լրջությունը, և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի այս սարսափելի ծանր վիճակը շատ քիչ մարդկանց է սկսել հուզել։ Եթե մեզ չի հուզում, ապա ինչու պետքա Պուտինին կամ Մակրոնին հուզի այս հարցը, և նրանք իրենց լիազորությունները օգտագործեն այս հարցը լուծելու համար։ Առաջին հերթին պետքա այս հարցի պայքարը մղեն հայերը, և հետո նոր բողոքենք այլ ազգերից։ Լեռնային Ղարաբաղում հայտնված Ռուբեն Վարդանյանը, ով որ միլիարդատեր է, Ռուսաստանում ունի կապեր, նաև անձնական կապեր ունի Ռուսաստանի իշխանությունների հետ, իր անձնական կապերը պետքա օգտագործի Լեռնային Ղարաբաղում իրավիճակ փոխելու համար։ Հիմա չհասկացանք, այս մարդը միլիարդատեր մարդ, եկել նստել է Լեռնային Ղարաբաղում, և ինչ ա ուզում անի, շրջապակման մեջ ա մնացել, չի էլ կարողանում դուրս գալ Լեռնային Ղարաբաղից, չի էլ ուզում դուրս գա։ Ռուբեն Վարդանյանին հարց ենք տալիս, արդյոք չկա հնարավորություն օգտագործել սեփական կապերը Լեռնային Ղարաբաղի ճանապարհը որոշ ժամով բացել, հումանիտար օգնություն տեղափոխելու նպատակներով։ Իհարկե դրանք իրականացվում են, բայց իրականացվում են շատ չնչին, շատ հազվադեպ, և նաև ստեղծում են խնդիրներ ադրբեջանցների հետ։ Մենք ասում ենք, ով որ կարողացավ լուծել Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի այս ճգնաժամային հարցը, այլ իրավունք ունի հաջորդ ընտրություններին հաղթել ընտրությունները և դառնալ Հայաստանի Հանրապետության ղեկավար, ով որ պատվով կլուծի այս հարցերով ուզում ա լինի, ուզում ա լինի նախկիններից, ուզում ա լինի ներկաներից, ուզում ա լինի նորերից, բայց մենք վստահ ենք, որ նախկիններից չեն լինի, որովհետև նախկինը նախկինում կլուծեր, ներկաներից չեն լինի, որովհետև ներկան ներկայում կլուծի, ինչ-որ նոր ապագա ուժը ի հայտ գալու և այս հարցերը լուծելու։ Եվ այսպես ուշադրություն հարված թուրքերին և ադրբեջանցներին։ Ռուս գեներալներից մեկը, որը մասնակցել է մի շարք ռազմական գործողությունների, այսօր անդրադարձ է կատարել տարածաշրջանում ստեղծված իրավիճակին և ամբողջությամբ թուրքերի և ադրբեջանցների դիմակները պատրել է։ Նա ասել է հետևյալը, որ այսօր Ռուսաստանը գտնվում է պատերազմի մեջ և շատ երկրներ են ցանկանում հոշոտել Ռուսաստանին, և ինքը պատկերացնում է նույն իրավիճակը հայերի հետ։ 2020 թվականի պատերազմը միայն Ադրբեջանի կողմից հրահրված չէր, նա ասել է հետևյալը, շեշտելով նաև, որ Թուրքիան մեծ մասնակցություն ունենալով տվյալ պատերազմին Սիրիայի ահաբեկչական խմբավորումները
ներմուծել Ադրբեջան, որոնք էլ դարձել են առաջին գծի զինվորները, որոնք ուղակի ոչնչացվել են հայկական կրակոցներից, որովհետև եղել են առաջին գծում։ Առաջին գծում պետք է կռվեին նրանք, ովքեր որ պիտանի չեն, վարձկաններ են, եւ նաեւ նրանց գումարները չէին վճարի այդ դեպքում, եւ առաջին գիծը հայկական ուշադրության կենտրոնում կլիներ կոչնչացվեր, երկրորդ գծից կկռվեին ադրբեջանցները եւ թուրքերը, որոնք միասին երկար ժամանակ զորավարժություններ էին արել, ասել են նա։ Նա համեմատականներ է տարել ռուս-ուկրաինական եւ հայ-ադրբեջանական պատերազմի հետ եւ հասկացել է հետեւյալը, որ այստեղ տարբերություն չկա։ Այսօր Ռուսաստանը միայնակ է կռվում Ուկրաինայի եւ ՆԱՏՕ-ի ողջ բանակի դեմ, 20 թվականին մենք միայնակ ենք կռվել Ադրբեջանի, Թուրքիայի, Պակիստանի եւ մի շարք այլ պետությունների բանակների եւ զինտեխնիկաների հետ։ Իսրայելը բավականին մեծ քանակությամբ զենքեր մատակարարում Ադրբեջանին այդ ժամանակահատվածում։ Իհարկե միշտ էլ նրանք եղել են այդպիսին, հրյաները չեն փոխվել եւ նրանք միշտ էլ լինելու են այդպիսին, որտեղ որ կա ուժ, նրանք կանգնած են այդ ուժի կողքին։ Միացյալ Նահանգները ըստ էության ամենախիստ ձևերով է հսկում Իսրայելի գործողություններին եւ մենք կարող ենք նաեւ հստակեցնել հետեւյալը, որ Միացյալ Նահանգները տեղյակ է, թե Իսրայելը որ պետություններին է զենք վաճառում, որ պետություններին էլ չի վաճառում, եւ այդ ամբողջը կարգավորվում է համատեղ նահանգների հետ միասին, այսինքն Միացյալ Նահանգները տեղյակ է եղել, որ Իսրայելը պետք է Ադրբեջանի զենք տրամադրեր եւ թույլ է տվել։ Կա նաեւ ծրագրեր, որով որ Միացյալ Նահանգները Ադրբեջանին անհատույց զենքեր է տրամադրել, պաշտպանողական եւ հարցակողական, նպատակը եղել է հետեւյալը՝ ազատագրել օկուպացված տարածքներ եւ պաշտպանվել հայերից, որպեսզի հայերը նոր տարածքներ չօկուպացնեն։ Իհարկե այսօր մենք գործում ենք նման խելագար փաստերի հետ, եւ այսօր են Միացյալ Նահանգները շարունակում է Ադրբեջանին զենքի օգնություն տրամադրել։ Միացյալ Նահանգների կոնգրեսը եւ սենատը դիմել են նախագահին դադարեցնել այդ բարեգործությունը Ադրբեջանի նկատմամբ։ Շատ տհաճ է, երբ Միացյալ Նահանգները խոսում է Ադրբեջանի սադրիչ գործողությունների մասին, քննադատում է այդ գործողությունները, բայց միևնույն ժամանակ Ադրբեջանի մատակարարում է զենք։ Եվ նույնը կարող ենք ասել ռուսների մասին։ Ռուսները իրենք էլ ադրբեջանցների որոշ գործողություններ դատապարտել են։